խնդիրը դա ենթադրյա կամ երկրորդ խնդիրն է, դա չի առնչվում կամ մասնակիորեն առնչվում կարգավիճակին, այսինքն պատմամշակութային արժեքը ինք իրենից ենթադրում է տվյալ կառույցի արժեքը, թե ինչ հավելումներ ունի, ինչ պատմական շերտագրություն ունի, հարիր է դրա արդյոք տվյալ շինությանը, թե ոչ, դրանք այլ խնդիրներ են և այլ գործառույթ է և օրենսդրությամբ այլ ընթացակարգեր են պահանջվում, եթե պետությունը կարող է կամ պետությունը կործում է կամ կատարելու է որևէ գործառույթ, տվյալ դեպքում նույնիսկ սեփականատիրոջ իրավունքի խնդիրներ են առաջանում և դրանք կամ բանակցային կամ օրենսդրորեն կարգավորվող, քննարկվող խնդիրներ։ Իսկ այդ ցանկությունից հետո ենթադրվում է, որ այլևս ձևափոխություններ չեն լինելու շենքերի հետ։ Տեսեք, օրենսդրությունը ասում է, որ հուշարձանի ձևափոխումը, այսինքն փոփոխությունը, միայն թույլատրելի է ի նպաստ հուշարձանի, այն դեպքերում, բացառիկ դեպքերում, որոնք ստիպված փոփոխության պիտի ենթարկվեն կամ օգտագործման ստիպված խնդիրներից է բխում, իսկ հուշարձանի քանդում ընդհանրապես արգելվում է։